Հայաստանի նախագահի նստավայրը ոստիկանական մեծաթիվ ուժերի թիկունքում է։ Դիմադրության շարժումն է Ֆրանսիայի հրապարակից Բաղրամյան 26 եկել, ինչքան հնարավոր է մոտ։ Ռոպեներ անց նախագահական է շարժվում Ռուսաստանի արտգործնախարարի ավտոշարասյունը։ Ներսում Լավրովին Արարատ Միրզոյանն է դիմավորելու։ Ակտիվիստները նկատում են Ռուսաստանի դրոշով մեքենան։ Այն ժամանակ, որ Արարատ Միրզոյանը Ռուսաստանի դրոշ էր վարում, այսօր էլա ինչ ա ուզում արում։ Ուզում են ձգտեն, որ ինչքան հնարավոր է պայքարեն իրանց իշխանությունը պահելու համար։ Իշխանությունը պահելու համար ցանկացած քայլիկ դիմի, Փաշինյանի թիմը պնդում է այս տղամարդը։ Զայրացել է արտգործնախարարի 3-վա հայտարարությունից, թե երկրում քաղաքական ճգնաժամ չկա։ Ասում է ոստիկանական այս պատը, բա ինչի համար է։ Աշխատող Անիկոլի համար։ Բաշի մտածում, լժորդի կարծիքը արցունի։ Այ բոլորս այստեղ են գտնվում մի նպատակով՝ Հայաստանի անվտանգության ապահովման եւ Արցախի մեր պատմական Հայաստանի այդ գավառի դեօկուպացիայի խնդրով։ Բաղրամյան 26-ում Նիստանող ՀԱՊԿ պետությունների արտգործնախարարներին դիմադրության շարժման մասնակիցներն ուղերձներ ունեն։ Դիմադրության անդամ ամեն մի մեր այրենակից թույլ չի տալու, որ մեր երկիրը շարունակի տևական ժամանակ մնալ ներքին օկուպացիոն ուժերի ձեռքում, եւ դրա համար է, որ ասում ենք. Արադ Նիկոլ Հայաստան։ Ակցիայի մասնակիցները պնդում են, իշխանությունը լեգիտիմ չէ Հայաստանի կամ Արցախի հետ կապված որևէ համաձայնության գալու համար։ Նաև հիշեցնում են, իրենց խոսքով հենց այս իշխանություններն են հեղինակազրկել ՀԱՊԿ-ը, քրեական հետապնդում սկսելով կառույցի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի նկատմամբ։ Հայաստան այս կարևոր ռազմական դաշինքի հիմնադիր անդամը եւ Հայաստանի Հանրապետության տարածքը 2021 թվականի 2 անգամ ադրբեջանական ագրեսիայի ենթարկվել։ Առ այս պահը այ ժողովուրդը չունի պատասխան, թե արդյոք ՀԱՊԿ-ն ստացել է Հայաստանի պատշաճ գրությունը եւ արդյոք դա քննարկման առարկա է դարձել։ Դիմադրության շարժման մասնակիցներն ամփոփում են ակցիան ուղեզները, փոխանցված են, շարժվում են Ֆրանսիայի հրապարակ, արձանագրում, որ այսօր քաղաքական ճգնաժամի հերթական օրն է։ Հազար հոգին բավարար էր, որպեսզի հազարավոր ոստիկաններ հանեին փողոց, ինչա մի քանի արտգործնախարարի մասնակցությամբ նախագահականում պետք է նիստանային, բա քաղաքական օրակարգը ճգնաժամը պոզով փոչելա լինում։ Նոր մարտավարություն են մշակում դիմադրության առաջնորդները, Իշխան Սաղաթելյանն է ասում, վստահեցնում, շարժումը կանգ չի առնելու։ Շարժման մարումը կամ կասեցումը դա հաջորդի պարտություն է։ Շարժումը Հայաստանի նորանկախ պատմության մեջ բացառիկ գործընթաց էր, որ տեղի է ունեցել, որը վստահաբար շարունակվելու է։ Շուրջ 40 օր 24 ժամվա ռեժիմով մարդիկ դուրս են եկել փողոց։ Սաղաթելյանն արձանագրում է, դիմադրության շարժումն է ստիպել միջազգային տարբեր պատվիրակությունների իրենց զեկույցներում նշել, հայ ժողովուրդը նոր կորուստների հետ չի համակերպվում։ Ալբերտ Սերոփյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։